Ողջույն։ Երբ հարցնում էինք ինչու Գեղարքունիքի Սյունիքի մարզեր մտած ադրբեջանցի զինվորներին դուրս չեք շպրտում, Նիկոլը պատասխանում էր. դրանց համար հո պատերած չեմ անելու, բանակցում եմ։ 2.5 ամիս մենք չտեսանք թե ինչ են բանակցում ու ինչպես են բանակցում, որ ճշնամին դերմեր երկրում է։ Դե իհարկե չենք էլ կարող տեսնել, որովհետև բանակցողը արդգորս նախարարը պետք է լիներ, որը չկա։ Պաշտպանության նախարարը չկա վարչապետ առավելիվս չկա։ Ողճամիտ ժամկետ էին տվել սպառնալով կրակել, բայց որևէ օրենքով ամրագրված չէ, թե այդ ողճամիտ ժամկետ ասածը քանի ամիս կամ տարի եթե դևում։ Ճշտամին մեր երկրում արդեն տեղավորվել է եւ մարտական գործողություններ անում մեր դիրքերի ուղությամբ։ Ցավակցում եմ մեր գրած զոհերի ընտանիքերին, վիրավորներին, մաղթում եմ առողջություն։ Որևէ մեկը հասկացավ, ինչ چه իրականում կատարվում սահմանին։ Պաշտպանության նախարարությունը հայտարարություններ է տարածում, այդ թվում 3 զոհի, 4 վիրավորի մասին։ Մեծն արձrunն է ակտիվացել։ Ինչfor բաներ է գրում, լայվ մտնում։ Ես որպես լրատվամիջոցի ղեկավար չգիտեմ հավատալ պաշտպանության նախարարության լուրերին, թե ոչ։ Պաշտոնական լրահոսին չեմ վստահում։ 44 օր ստացածները ինչու այսօր էլ չեն կարող նույն բանը անել։ Մանավանդ որ լրիվ նույն մարտիկեն Արցունից սկսած։ Եթե կարճ, ապա սահմանին կատարվում է հետեւյալը։ Ադրբեջանն ուզում է իր պարտադրած կապիտուլյացիան ամրագրել փաստաթղթով։ Պարտադրում է ճանաչել իստարածքային ամբողջականությունը, որի մեջ ոչ միայն Արցախն է, այլև տարածքներ Հայաստանից։ Ուսում եմ դա ամրագրել որպես իր միջազգային ճանաչված սահման։ Ալիևն ուզում է, որ Հայաստանը իրեն Զանգեզուրի միջանցքը կոչված այդ ամբողջ հատվածը տա։ Ալիևը ամիսներ շարունակ տարբեր երկրների հրավիրում է համատեղ շահագործել այդ միջանցքը։ Մեր տարածքների վրա նա հրավեր քե անում։ Հայաստանի իշխանության շնորհիվ այդ իշխանության ու հայ ժողովրդի կարծքի վրա էլ թկած ունի։ Իզուր որովհետև իշխանությունը կարծիք չի հայտնում մեր իշխանությունը բավականին հանդուրժողի ալիևի նկատմամբ նա տարածքային պահանջների նկատմամբ եւ այսօր արդեն բոլորն են սпасում ու վստահ են որ Փաշինյանը ինչ փաստաթուղթեր լինի ստորագրելու է ինք կարծիքով զոհերն էլ է տալիս որ երկրի հանձնումը արդարացնի Ինչպես էր ասում, Ղարաբաղը տվեցի որ 20000 զինվորի կյանք փրկեմ, հետո հասցրեց 35000-ի։ Հիմա կասի, տվեցի Վարթենիսը որ փրկեմ Երևանը, ու մարդկանց տեսակ կա՝ մի 700000-ի կարգի, որ կասի՝ «Տուր Նիկոլ ջան, Հայաստանը ծուր ադրբեջանին, միայն թե խաղաղություն էր»։ Դա դու ես, մեղա, որ ساق նախկիններն են։ Ու կարծես թե սա սցենար է։ Մարդկանց մեջ տակնապծնել, որ կրակ կում են ամբողջ երկայնքով ունենք, զոհեր։ Եկեք շորժան տանկը բրցնենք։ Այսպես արթարացնում են բոլոր կարգի զիճումները։ Ինչպես որ արթարացին Արցախի ճշնամուն հանձնելը։ Օկնենք, զզվենք, ասեք ախպեր՝ դուր, մենակ թե զինվորներին փրկի։ Մեզ էլ թող գնանք մեր սերիալներին հոգնենք։ Այդ է ինչ որ անաստնակեր մարդկանց հետևողականորեն մեջտեղ ^{*} բերում, ֆեյքերի, լայվեր անողների, թեβα ճիմացակ, դա սահ նախկիններն են արել, նրանք են մեղավոր։ Դրանք ընդամենը տեխնոլոգիաներ են, որոնք օգտագործվում են ուղեղներ լվանալու նպատակով։ Հենց սпасմը որ պետք է քննադատության լայն ալիք բարձանա, դրանք միանում են, թեβα Նիկոլը մեղք չունի։ փոխեքին պլաստին կան Մարդիկ կան, որ մեղադրում են Ռուսաստանին, թե Պուտինը չի դա <th>դարեցնում։ Ինչ է ցույցներ մեղադրում։ Քո իշխանությունը ի՞նչ է արել, որ այդ վիճակը չլինի։ Տշնամին լծվել է մեր երկիր, սրանք ասում են՝ մենք բանակցում ենք։ Հիմա ում եք մեղադրում։ Փոխարենը բանակ վերականգնեն, ամբողջ օրը խղճանքների մեջ են։ Բա ի՞նչ էիք ուզում։ Նիկոլներ կարծեմ ասում մարդասիրություն եմ անում, ականապատված տարածքների քարտեզներն եմ տալիս։ На ճերასում պետք է առևտուր անենք ադրբեջանցիների հետ, թշնամուն կառավարում ենք։ Կարո՞ղ եք ասել, մեկ բան գոնե կատարվում է, որը կապիտուլյացիայի դրամաբանության մեջ չէ։ Ոչ։ Երբ ընտրում է իր երրորդ համարի քվյաթերտիկը չգիտեի, որ հենց ռազմական գործողություն լինի, Նիկոլի Իզը թոզը չերևալու, բունկերը մտնելու, գիտեի իր։ Բայց ինքն ես ուզում։ Ումից ես ուզում։ Ուղակի մ articles են զոհվում ձեր սխալ ընտրության, ձեր ընтряալի նպատակների, անհասկանալի ծրագրերի պայմանավորվածությունների պատճառով։ Էլի ինչ որ մ articles են հայտ եկել, ասում են, ինդիմությունն ու որ է, ինչով է զբաղված։ Հոպ։ Ինդիմությունը զբաղին ի՞նչ կարողանել։ Հայտարարություն կամ բողոքի ակցիա։ Դուք էլ հերախոսների մեջ մտած մարդականակ հաշվել, շատ էինքի չեին, թամաշա է, ի՞նչ է։ Այսօրվա աշխատողը իշխանությունը պետք է լինի։ Նիկոլ Փաշինյանը կարծեմ Հայաստանի Հանրապետության ժամանակավոր աշտոնակատարն է variance պետի։ Մենք չգիտենք, որ բունկերում է, գլուխը որ ավազի մեջ է թաղել։ Քես ասում էին արժանապատիվ խաղաղություն։ Դույ փրթե վախի ցար պատերազմից, գնացիր կզած ծիճողների հետևից։ Հիմա ումից ինչ ես ուզում։ Համանամերս բնակավայրերը նայում էս բոլորն ասում են մենք ցանջ ենք տվել զինորներին են բերել քվյարկել այդ զինորներին էլ Նիկոլես Զոհե տալիս այսօր զողված մեր եղբայրներին ուղիղ մեկ ամիս առաջ չէին տարել ընդրատեղամասու 3-րդ համարի քվյաթերտիկը տվել ձեռը չմորանալով համոզել որ ապագա կա ոռներ իր ապագան հիմա կասեք դա հիշեցնող ժամանակն է այո ժամանակն է ինչեոր այդ ընդտրությունները մեկ ամիս առաջ էր ու մենք գիտեինք, զգուշացնում էինք, որ եթե Նիկոլը entrվեց Սայլինելու, այսօր Սոդկից ոչ մի չև Վերին Շորժայում այդ մարտական գործողությունները չէին լինի եթե ընդտրությունների ժամանակ հաշիվները մաքրեիք կապիտուլյանտի հետ, ո՞նայ էր հողերը տալիս, ո՞նայ ընդտրությունները կեղծում որ մնա, ո՞նայ գեներալներին հանուն գործից այս թերշերժանո՞մ ե հերժանում այսնա էր արշակ կարապետյանին 베յրուն պաշտպանության նախարար, այն միซորոսականին արտաքին գործերի նախարար։ Ուրի Նիկոլա, տեղեկություն կա։ Հանքարցակի ոչինչ պատերազմ չի սկսում։ Բոլորըս գիտենք ու ասում ենք, որ ելի զիջումներ ե գնալու։ Բայց մարտը հարսանիքի էր, հետո վարթավար էր տոնում։ Գեղարքունիքի մարզում պատերազմական վիճակ է։ Իշխանությունը ինչով է զբաղվել, գիտեք, ասեմ։ Զոլակար համայնքի ղեկավարին է փոխում ու քանի որ նա নিকոլական չէ դրսից իր մարդուն է բերել եւ լիքը ոստիկաների է հանել մեջտեղ որ նա մտնի Գյուղապետարան մի քանի կիլոմետր է անգոմ քրակոցներ են պատերազմը զոլակարն ու շորժան քիչ են հեռու իրարից ասենք այդ յուղում էլ քո մարդը ունեցած հետո չէ որ յուղերը տալով գալիս ես կարծում եմ լայնացավալ պատերազմ չի սկսի բայց դիրքային առաջ խաղացումներ միշտ կունենա ճշմամին։ Ուղղակի Ադրբեջանը ճնշում է գործադրում նոր փաստաթղթի համար։ Նիկոլն էլ դեռ զոհեր է տալիս, երի որ որ արթարացնի ստորագրում է։ այդքան բան։ Մարդկային կյանքեր, իսկ նրանք Նիկոլին պետք են, երբևէ հետաքրքիր են եղել, հա։ Դուք չգիտեք թե ինչ տեսակ է սա։ Ո՞վ է մեղավոր այս ամենի համար։ Ում վրա իսո հերիարյունն է։ Տարածքային կորուստները ում խղճին են։ Նիկոլ Փաշինյանի թիմի եւ Հայաստանի Հանրապետության 688761 մոլորված քաղաքացու։ Կարճ ասած։ Ես ձեր տեղը լինեմ վերջապես կհասկանամ, որ մեր խնդիրը անգամ այս պահին կրակվող շորժայում չէ։ Ոճ ժողովուրդ։ Կառավարության շենքում է քանիննա կա համզիջելու ենք համզոհվելու ենք համտալու ենք ապագա կա կա ապագա ասում էր էսա ձեր ապագան իր պատկերած ապագան